İran'ın ընդհանուր ձայների հաշվարկ խորհրդարանական ընտրությանը մասնակցել են անսպասելի մեծ թվով ընտրողներ, մոտ 31 միլիոն մարդ։ Իշխանությունը ստիպված է եղել երկարացնել քվեարկության ժամկետը, որն ավարտվել է միայն կեսգիշերին։ Սկզբից 6-ն էր վերջակետը, հետո հետաձգվեց 8-ին, հետո 9-ին, հետո 11-ին, հետո 11:45։ Կարեն Խանլարյանը ընտրությանը մասնակցած 4 հայ տեխնատուներից մեկն է, նախկինում եղել է մեջլիսի падգամավոր, հաղթել է նաև այս անգամ։ Ես քվերների 73 ու մի քանիսը շահելով նախնական տվյալներով կարելի ասել արդեն ընտրվել են։ Հայերն Իրանի խորհրդարանում ավանդաբար ունեն 2 տեղ, նախապես առաջադրված 9 տեխնատուներից 5-ը ինքնաբացարկ են հայտնել մինչև ընտրությունը։ Падգամավորական 2-րդ մանդատը ստացել է Ժորժիկ Աբրահամյանը։ İran'ın խորհրդարանական ընտրության գլխավոր ինտրիգը բարեփոխիչների եւ պահպանողականների պայքարն է։ Սպասվում է, որ այս անգամ դիրքերը կամրապնդեն պահպանողականները, սակայն բալանսավորի բարեփոխիչների կտրուկ աճող հեղինակությունը, հատկապես արտաքին ասպարեզում։ Պաճամիջոցների չեղարկումից հետո բավական մեծացավ ուրեմն բարեփոխիչների դիրքերը, այսինքն ժողովուրդը բավական գոհ է նրանց վարած քաղաքականությունից, սակայն պահպանողականները չեն ցանկանում զիջել իրենց տեղ։ Խորհրդարանական այս ընտրությունը Իրանի ներքին ու արտաքին քաղաքականության մեջ կտրուկ փոփոխություններ չի ենթադրում, անկախ վերջնական արդյունքից, որը հայտնի կդառնա արդեն մյուս շաբաթ։ Դավիթ Սարգսյան, ժամը լրատվական։